Սպիտալական բարձրակարգ կոստյումների բրենդ հանդիսացող Սարտորիա Վերխալուն արդեն Հայաստանում է։ Այս պահին ելակեցթալի շրջանակներում մենք մասնակցում ենք Trunk Show-ի, որը կազմակերպված է իտալական շնչով։ Իսկ դուք կարող եք հետևել հաղորդման ընթացքին, որպեսզի բարձ թողնեք հետաքրքիր մանրամասները։ Ներկայացնել բրենդի հայաստանյան գովազդային դեմքերին։ Եվ այսպես դիմավորենք սիրված և ճանաչված դերասան Խորեն Լևոնյանին։ Allora, il marchio Sartoria Vergallo sarà presentato in nome di Italia dai rappresentanti del marchio. Buongiorno. Բարևձեզ. Շատ հաճելի է, որ այսօր ձեզ էստեղ տեսնում եմ և էստեղ կանգնացեմ։ Շնորհակալ եմ այս հիանալի բրենդին, որ այսպես համագործակցում ենք իրար։ Դուք Սարտորիա Վերգալո, իտալական բարձրակարգ կոստյումների բրենդի հայաստանյան գովազդային դեմքերից մեկն եք։ Եկեք խոսենք մի փոքր համագործակցության մասին և ձեր կարծիքը ապրանքանիշի վերաբերյալ։ Նախ ասեմ, որ շատ հաճելի է, որ այսպես հաստատվել, որ ես եմ, հա, բրենդի ներկայացուցիչը գովազդի համար, և շատ ուրախացա, երբ ինձ առաջարկեցին, որ կա իտալական այսպիսի բրենդ։ Ես որ անկեղծ ասեմ, շատ ինֆորմացիա չունեի իրենց մասին, բայց հետաքրքրվելով, ուսումնասիրելով հասկացա, որ արժե գոնե ունենալ մի քանի բան իրենց կոստյումներից, բիջակներից, շատ որակով, շատ հարմար, և պարզվեց, որ այնտեղ հենց բրենդի տնորեններից մեկը հայ է, և ավելի ուրախացա, որ կարողացանք իրար հետ աշխատել, հենց Իտալիայում, Միլանում գնացինք, ինչ-որ չափսերը վերցրեցինք։ Ընդհանրապես հաճելի է, երբ այսպիսի բաներ են կատարվում, միշտ չէ իհարկե, որ լինում են, դրա համար իմ կարծիքով հաճելի է շատ։ Դիմավորենք նաև մեկ շատ սիրված արտիստին, Ներսես Ավետիսյանին։ Շնորհակալություն, բարի երեկո բոլորին։ Կարճ պատմություն իմ փորձի հետ կապված է, երբ արդեն պիտի սկսվեր համագործակցությունը և այլն այդ բոլոր խոսակցություններից հետո, ինձ ասեցին, որ այս ինչ օրը պիտի գաս Պրիմերկայի, որ չափսերը վերցնենք, հետո ուղարկենք կարևոր կոստյում, ասեցի, օքեյ, եկա ու հասկացա, որ իմ արդեն շացրել, իմ մարդիկ Իտալիայից հասել են Երևան, որ իմ ու խորհրդի չափսերը վերցնեն, ասում եմ, ես չէ կարա գայա տոտան չափեր, ուղարկենք կկարային, էլի, ասես չէ, ես տենց մանրակրկիտ ասեղնագործ աշխատանքա ու պիտի ճիշտ հենց ձեր համար ամեն ինչ կարվի, և հիմա արդեն կրելով միանշանակ զգում եմ, որ դա ճիշտ էր։ Ես առասարակ մասնագիտությունից ելնելով շատ եմ գրում կոստյում, միշտ փորձում եմ որակյալ կոստյումներ գրել, և ուրախությունից կարող եմ ասել, որ այսուհետ Հայաստանում նաև ներկայացվում է շատ բարձրակարգ իտալական բրենդ, որից վստահաբար կարող են օգտվել արդեն բոլորը, և շատ ուրախ եմ, որ մենք Երևանում արդեն ունենք նաև նման հնարավորություն իտալական բարձրակարգ կոստյումներ գրելու։ Տոմիկ Հակոբյան, հենց նրա շնորհիվ է այսօր այս գեղեցիկ երեկոն կայանում մեր երկրում։ Հպարտենք, որ նա հայ է և մեր հայրենակիցն է։ Բրենդը Հայաստան դուք եք բերել։ Այո։ Եկեք խնդրում եմ փոքր պատմեք, ինչպես դա ստացվեց, հա։ Առաջ եմ, որ ինձ առաջարկան, որ ես այս բրենդը վերցնեմ, և այդ որ ես այս գործը շատ եմ սիրում, made to measure-ի գործը, bespoke suit-ը շատ եմ սիրում, որտեղ ամենաբրև level շորն է տղամարդու համար։ Այդ համար երբ որ ինձ առաջարկան, ես չէ որ ընտանիքս էլ նախինս այս գործի ներսեր, շուտ որոշան, որ այդ գործը անեմ, և փետրվարից արդեն բրենդը վերցրամ։ Եվ այն ժամանակ, որ բրենդը վերցրամ, առաջ մեզ հետ գործերը պիտի անենք պատրաստինք լավ, սոցիալ մեդիայում շատ գործանք, շատ տարբեր մեկերի հետ խոսացինք։ Առաջի էվենթը, որ նյու մենեջմենթում ուզում եմ ելներ, ուզում էր Հայաստանում ելներ, որտեղ երկու պատճառներ, մեկը այն, որ back to origin էր և ուզում եմ Հայաստանում էր, երկրորդը այն, որ այդ առավելությունն ունի, որ Լորոպյանայի բրենդին մամ մեկն էլ բերեմ Հայաստան, որ կարծեմ համ Հայաստանի համար շատ լավ է լինի, համ այդ բրենդների համար, համ Վերգալոյի, համ Լորոպյանայի համար։ Հիանալի է, որ բրենդն արդեն ներկայացված է Հայաստանում։ Ինչքան շատ լինեն նման բրենդեր, այդքան ավելի բարձրաճաշակ կլինեն մարդիկ, տեսնելով ավելի հետաքրքիր կհագնվեն և ոճային։ Անկեղծ լինելու համար պետք է ասեմ, որ բրենդին ծանոթ չէի, բայց շատ լավ ծանոթ եմ ու շատ վաղուց ու չափազանց սիրում եմ այդտեղ նաև կանանց հավաքածուն Լորոպյանայի, և այսօր հասկացա, որ ներկայացված բրենդը Լորոպյանայի մոտիվներով և տեքստիլով է,
նոր մտեցա անկեղծ ասած այդ հիշատակվող տեքստիլը շոշափեցի իրականում խառահեղ էր ցավոք կանանց համար ոչինչ չեն կարում այստեղ էլ բախվեցին կանանց տղամարդկանց խտրական վերաբերմունքին կանանց տղամարդկանց միջև սա իհարկե կատակ է բայց հուսանք հաջորդ միջոցառումները կլինեն նաև կանանց համար նախ ուզում եմ շնորհավորեմ ու իմ գովունակությունը հայտնեմ ինչի համար որովհետև շատ ուրախ եմ որ հայ-իտալական կապը գնալով ամրանումը արդեն բազմիցս նկատել եմ տարբեր բրենդերի հետ համագործակցության ի հայտ գալը իսկ տվյալ բրենդին Sartoria Bergallo իսպաներենից չէ Vin Bene ասում Bergallo բավականին որակյալ բրենդ է հետո չգիտե իրականում որ լորոպյանան է տեքստայլը տալիս այս կտորները տրամադրում է շատ ուրախ եմ որ այսպես որակյալ այսպես high level բրենդերը գալիս են համագործակցության հայերի ու դառնում է հայ-իտալական համագործակցություն Ինչ ասեմ, շատ ուրախ եմ, շնորհակալ եմ, որ ներկա եմ այս սիրուն միջոցառմանը։ Հերթական լավ առիթ ընկերներին տեսնելու, ճաշակով լավ ընկերներին տեսնելու ու Viva Italia, Viva Armenia։ Անկեղծ ասած բրենդին ինքս ծանոթ չէի, բայց շատ հետաքրքրեց։ Ես ուրախ եմ, որ Հայաստանում իտալական բրենդները օրորի էլ ավելի են շատանում։ Ինքս շատ եմ սիրում իտալական բրենդներ, խորհուրդ կտամ հայրիկիս, եղբորս, ընկերներիս։ Մեզ համար պարծանք է, որ Sartoria Bergallo-ի նման հանրահայտ և բարձր որակով բրենդները կարողանանք ներկայացնենք Հայաստանում և հույսով ենք, որ սա շարունակական լինի և համագործակցենք միշտ։ Քանի որ շատերը խոսեցին հենց ապրանքանիշի բրենդի մասին, ես կցանկանամ առանձնացնել միջոցառումը, որի տեսակով եզակի էր Trunk Show։ Եթե չեմ սխալվում, առաջին անգամ է Հայաստանում միջոցառում կազմակերպում, ամեն դեպքում ես շատ միջոցառումների եմ ներկայ եղել, նման ֆորմատի առաջին անգամ եմ, թող որ դա լինի շարունակական, թող որ այդ ապրանքանիշ իրեն շատ կոմֆորտ զգա մեր երկրում, մենք էլ միշտ նման գեղեցիկ միջոցառումների ներկա գտնվենք, գնահատենք և հաջողակ կիսվենք մյուսների հետ։ Մեզ համար շատ մեծ պատիվ էր, որ մենք կարողացանք Երևանում հյուրընկալել նման բարձրակարգ բրենդների ներկայացուցիչների։ Շատ հետաքրքիր համագործակցություն է, հետաքրքիր էր այն առումով, որ բրենդների աշխատելավոճը մի փոքր տարբերվում էր մեր հայաստանյան շուկայի աշխատելավոճին, խստապահանջ էին, ամեն մանրուք քննարկվում էր, այդ ամենը մեզ շատ ավելի դուր էր գալիս։ Շատ շնորհակալ ենք, որ նրա բրենդի հիմնադիրը Թոմի Կապոյանը կարողացավ այս ամենը իրականացնել հենց Երևանում, որովհետև Հայաստանի համար շատ կարևոր են, որ մենք կարողանանք իր դրսի բրենդներին հյուրընկալել մեր երկիր, որը ևս մեկ քայլ է նորաձևության զարգացմանը հենց մեր երկրում, ինչին մենք այսքան տարի փորձում ենք քայլ առ քայլ հասնել։ Պետք է խնդրեմ բրենդի առանձնահատկության մասին խոսեք։ Բրենդի առանձնահատկությունը այն է, որ ամբողջությամբ ձեռքի աշխատանք է, շատ մանրագրկիտ մասնագետները աշխատում են և նշեմ նաև մի կարևոր փաստ, որ գործվածքները հենց արտադրում է հանրահայտ Եվրոպիանա բրենդը, ինչով հենց բրենդը առանձնահատուկ է դառնում։ Պետք է նշեմ նաև, որ մեծ պատիվ էր, որ հենց այս տարի մենք հյուրընկալեցինք բրենդը Հայաստանում, որտեղ 80 տարեկան է բրենդը և 80-ամյակը կարծես նշում ենք հենց մեր երկրում։ Մեծ պատիվ է, որ հենց սեփականատերերից մեկը հայ է և մեր հայրենակի հպարտ ենք, որ նման հայրենակիցներ ունենք աշխարհի տարբեր երկրներում։ Այ հետաքրքիր է գովազդային դեմքերի ընտրությունը ինչպես է եղել։ Շատ հետաքրքիր էր հենց այդ քննարկումները, որովհետև կազմակերպչական ընթացքը սկսել ենք դրանից, որոշում ենք, թե ով կարող է կրել բրենդը, որպեսզի ավելի հասանելի դառնա հասարակության ու միանգամից սիրվի։ Իսկ այդ դեպքում պետք է ընտրենք հենց սիրված արտիստների, և ընտրությունը կայացավ երկու արտիստների շուրջ, որովհետև նրանք տիպաժային տարբեր են, բայց երկուսն շատ սիրված և խոսքն ու ասելիքը միանգամից հասնում է հանրությանը։ Նա շնորհակալություն նաև Կորեն Լևոնյանին և Ներսես Ավետիսյանին մեր հետ համագործակցելու համար։ Կարծում եմ նրանցով ներկայացնելը հենց այս բրենդի կոստյումները էլ ավելի շքեղ ու բարձրակարգ է եղել։